Թե ում աչքերն է նկարել, չի ուզում խոստովանել, միայն ասում է, որ բժշկի հավաքական կերպարն ամբողջացնելու համար ավելի հոգատար հայացք չգտավ։ Բժշկական համալսարանի ուսանողը հենց ամենասկզբից աչքի ընկավ, բուհեր մտել արդեն մասնագիտական կողմնորոշմամբ, պլաստիկ վիրաբույժ է դառնալու, չնայած չի թաքցնում, որ նկարել ավելի շատ է սիրում։ Հենց դրա համար էլ բժշկական համալսարանի 100-ամյակի արթիվ որոշեց նկար նվիրել։ Ուզում էի ես իմ լուման ունենայի բժշկականի, այսպես ասած, արվեստի մեջ։ Դրա համար մտածում էի հենց 100-ամյակի հետ կապված ինչ-որ նվեր անեմ։ Սկզբում մտածեցի կտավի տեսքով, մեծ կտավ լինի, հետո հասկացա, որ կարելի է ավելի մեծացնել։ Նկար մեջ օրինակ կան մարդիկ, մարդկանց անուններ, որոնք բժշկականի պատմության մեջ մեծ դում են ունեցել, մեծ պատասխանատվություն էր նաև, որ հենց իմ սովորելու տարիներին այնպիսի տեղում նկարեմ, որ բավականին շատ մարդ է ամեն օր տեղ անցնելու կողքով։ Նկարելու շրջանը համընկավ նաև կորոնավիրուսի տարածման հետ։ Սա նաև հենց այդ բուհից դուրս եկած վիրուսի դեմ պայքարող բժիշկներին ուղված որոշակի շնորհակալություն է։ Երևանի պետական բժշկական համալսարանի կարիերայի կենտրոնի ղեկավար փոխդեկան Խաչատուր Մարգարյանը լրացնում է ուսանողին. Արվեստն ու բժշկությունը միշտ զուգակցվել են, կյանքեր փրկելն ու արարելը գրեթե նույն գործն են։ Ինչպես նկարչի վրցինն է իր գործիքը, այնպես էլ բժշկին է իր նշտարը եւ վիրահատությունն էլ, բուժման պրոցեսն էլ, դա արվեստի կարծես թե յուրօրինակ դրսևորում լինի։ Նկարը հավաքական կերպար է այն բոլոր բժիշկների, ովքեր որ պայքարում են հանուն առողջության, հանուն առողջ հասարակության, հանուն առողջ մարդկության։ Բժիշկները միշտ են առաջնագծում առողջության պահպանման գործում, սակայն համավարակի օրերին շատ ավելի ընդգծվեց նրանց դերը, և ոչ միայն բժիշկների, այլ նաև միջին ուժ անձնակազմի և օժանդակ անձնակազմի։ Բժշկական համալսարանի 100-ամյակի միջոցառումները գրեթե չեղարկվեցին համավարակի պատճառով։ Ուսանողի առաջարկն ու նախաձեռնությունը կարծես լրացրեց տոնական միջոցառումների բացը։ Արթուր Հովանեսյան, Սերոբ Չերչիկյան, Ազդարար։